Ես չեմ, ինձ չի թվում, թե իր հարկով է կարելու սահմանադրությունը Նիկոլ Փաշինյանը։ Հակառակը, Նիկոլ Փաշինյանը, եթե տենց չցանկանար, ամեն ինչ կանեին, ասենք օգոստոսին ընտրություններ տեղի ունենային, կամ չգիտեմ հուլիսին։ Այդ ժամանակ ասեմ լրիվ հարկով էր։ Մարդը ազնիվ ծրագիրը ներկայացել է, գործընթացը դրել, որ բոլորը կարողանան հավասար պայմաններ ունենան, կարողանան ժամանակ ունենան պատրաստվեն, նախապատրաստվեն այդ ընտրություններին անցնել։ Իսկ բոլոր մնացած փոփոխությունների մասին ինքն էլ է բարձրաձայն էր, միջայն այլ բարձրաձայն էր, որ չգիտեմ, կան լիազորություններ, որոնք պետք է ինչ-որ այլ իշխանությունների միջև այլ ձևով կիսվեն։ Ես դրա մեջ այդ խնդիրը չեմ տեսել։ Արդյունքը ինչ կլինի, երբ որ կլինի, նոր կխոսենք, բայց առնվազն ցանկությունների դաշտը այնպիսին չի, որը կարելի անել։ Եթե շատ պրիմիտիվության անմաստով ասես, ինչ է ասես, ինչ է կարելի կապել։